Պարոն Պապիկյան, Ադրբեջանի ղեկավարը այն ֆոնին, երբ Հայաստանի ղեկավարը խոսում է, որ օգոստոսի 8-ից Հայաստանում խաղաղություն է հաստատվել, ուրիշ իրողություն ունեն հայ ժողովուրդը, ուրիշ իրողություն է ապրում, այդ ֆոնին Ադրբեջանի ղեկավարը խոսում է Հայաստանի շրջանների մասին, ասում է, որ ադրբեջանական ծագում ունեն, պատմություն է ցույց տալիս եւ քարտեզի վրա չկա Սևան, կա Գոյչա, չգիտեմ ճիշտ ասացի թե չէ նրա այդ ձևակերպումը, արդյոք սա տարածքային նկրտում չէ Հայաստանի նկատմամբ, դուք ինչպես եք մեկնաբանում Ադրբեջանի ղեկավարի այս մեկնաբանությունը։ Անկեղծ ասած, ես սովորություն չունեմ մեկնաբանել մի բան, որ ինքս չեմ լսել, կամ չեմ կարդացել։ Դուք ընթերցեք։ Ես ինքս կկարդամ ըստ անհրաժեշտության մյուս առիթի ժամանակ դրան կպատասխանեմ, բայց այն, որ Ադրբեջանի հռետորաբանությունը կտրուկ օգոստոսի 8-ից հետո իջել է, փոխվել է եւ դա տեսանելի է նաեւ սահմանում, ինչը ես կարող եմ ասել որպես պաշտպանության նախարար, դա փաստ է։ Եվ երբ մենք խոսում ենք փաստացի խաղաղության մասին, դա ամենևին հորինված չէ, դա իրականություն։